Մամուլի ազատության ժամանակը ամենամյա մրցանակը սահմանվել է 10 տարի առաջ 2006 թվականին։ Այն նվիրված է Մամուլի ազատության համաշխարհային օրվան, որը նշվում է մայիսի 3-ին։ Մրցանակը հիմնել են Երևանի Մամուլի ակումբը, Մեդիանախաձեռնությունների կենտրոնը, նախկին Ինտերնյուս Հայաստան և Հայաստանի ժուրնալիստների միությունը։ Մրցանակակիրները ստանում են պատվոգիր և ավանդական հուշանվեր, ժամացույց։ 2006-ին Առավոտ թերթի գլխավոր խմբագիր Արամ Աբրահամյանին Հայաստան 2020 խորագրով հոդվածաշարի համար, 2007-ին հրապարակախոս Տիգրան Պասկևիչյանին 168 ժամ թերթում տպագրված «Չնտրություն» հոդվածաշարի համար, 2008-ին Գյումրիի ժուրնալիստների ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանին լրատվամիջոցների ազատությունը հետևողականորեն պաշտպանելու համար։ 2009-ին և 2010-ին կազմակերպիչները որոշել են չշնորել մրցանակ։ 2011 թվականին Մամուլի ազատության մրցանակի դափնեկիր է դարձել Էդիկ Բաղդասարյանը, հետքեյեմի գլխավոր խմբագիրը, հետաքննական լրագրության զարգացման, անկախ դիրքորոշման և մասնագիտական խիզախության համար։ 2012 թվականին Առավոտ ԵՄ-ի խմբագիր Աննա Իսրայելյանը ստացել է մրցանակը ավանդական և նոր մեդիայի հնարավորությունները հաջողությամբ համատեղելու համար։ 2013-ին Սեդա Մավյանը, Լե Նուվել Դաղմենի ամսագրի սեփական թղթակիցը, ստացել է մրցանակը քաղաքական հարցազրույցի ժանրը լավագույնս ներկայացնելու համար։ 2014-ին դափնեկիր դարձավ մեդիափորձագետ Մեսրոպ Հարությունյանը տեղեկատվության ավանդական և նոր հարթակներում լրագրողական և մանկավարժական գործունեության համար։ 2015 թվականին Երկիր Մեդիա հեռուստաընկերության լրատվական և հասարակական քաղաքական հաղորդումների տնօրեն Գեղամ Մանուկյանը մրցանակը ստացավ լրատվության մեջ մարդակենտրոնությունն ու խանդավառությունը լավագույնս համադրելու համար։ Եվ վերջապես, լրագրող Թաթուլ Հակոբյանը 2016 թվականին արժանացավ Խոսքի ազատության ժամանակը մրցանակին Ղարաբաղյան հակամարտության հետևողական և համակողմանի լուսաբանման համար։